Ολαβρής, ο Σιάντροτσέρ, ο Σέρ Γασουχός, ο Βαρπισί, η Εμεσμία, ο Γκάνος, ο Ρενάκ, Αβαλή Δαστηγακμένου, Εσκιάκη Μέτ, Αβαλή Χαστάτμελου, Κιδέκ, Άινιτσι, Κατάρουμε, Μάρτου Μέτ, Σιάτ Αγκάρ, Χαναρολτσί, Εσνελού, Μάρτου, Σε γκέστη γίνεται με τέρμα τσι τσι κατάρα, το τσι γίνεται η μέτρη ο Σιάτ Αγκάρ. Если не узнаем ни бана сэр, базда вочек им чика матацу чела, ну али ваги узнаем вот писи, а мэн мэка ирэн наи, если ты тут дэзи, шат ангам мартик антесэдо вирянц, веркин бичака, а вали дзэртумен активана варта клапэс. Цара юцюнэрэ на ну, екелецинэрэм, цара юцюнэрэ чэн бацтэрэм, тэк ирагиэр, тэм юсорэрэ, բարեգործությունները նանում, այդ սերությունը ամեն ինչը անում են, բայց ներքին միջակը ուշադրություն չեն դարձնում և գիտեք կարող է մտա ես կյանքի մեջ, մենք կարողանանք որոշ հաջողությունների ասնել այդ ձևով, մատկանց առաջը, բայց մի օր պետք է Աստծո առաջ կանգնեն, բոլորս էլ լավ գիտենք, որ ոչ ոք չի կարողանա շրջանցել Աստծո, ամենքը պետք է կանգնենք Աստծո առաջ և պատասխան տանք, ինչպես երկրորդ Կորինթացեր 5-րդ գլխի մեջ գրված է, մեր բոլոր գործերի առա, թե չարը, թե բարին, և մենք պետք է գիտենանք, որ մի օր պետք է լինի շատ մարդկանց ամանտեղ գրված է, շատերը կասել այդպես, շատ մարդկանց ամա սարսապելի խոսքեր, ես երբեք չեմ ճանաչել ձեզ։ Այն մարդիկ, որոնք որ ծարայել են, որոնք որ դևել են անել, որոնք որ կարոզել են, որոնք որ եսի մեր ինչ ասես արել են, բարեգործություններ են արել, Աստված նրանց կասի, ես երբեք չեմ ճանաչել, ու դրա համար, մենք շարունակում ենք այն կարոզաշարքը, ինչ որ սկսել ենք մի քանի շաբաթ արդեն իրավատերից խոսում ենք, ինչ անենք, որպեսզի այն բաները չլսենք, մենք իրերս, ով կլսի, մենք չգիտենք, բայց մենք մեր մասին ենք խոսում ու մենք ուզում ենք, որպեսզի ոչ մեկը չլսի, բայց դա մեզ այն չի կախված, մեզանից կախված է մեր վիճակը, մենք պետք է չլսենք այդ բանը, բայց ինչ պետք է անենք, մենք Գողոսացոց սկսեցինք Գողոսացոց երրորդ գլխի 12-17 համարը ուսումնասիրել, ես իմ կարդամ, մենք արդեն 3 համարներ ուսումնասիրել են, պետք է շարունակենք ուսումնասիրել, այնտեղ ես կարճ կհիշեցնեմ ինչի մասին խոսացինք, որպեսզի այսօրվա մեր թեման նույնպես շատ կարևոր է, կարողանանք ուսումնասիրել, նայել մեզի, և եթե ինչ մի բան կա, որ Աստուն հավանելի չի, որն որ Աստուն խոսքին հակարակա, մենք դեր ժամանակ ունենք սիրելի քուրիապայր, դրստվելու, շտկվելու, որպեսի հետո, եմ որ Աստված Աստու առաջ կանգնենք, են ժամանակ են դրստվելու, շտկվել չի էլ, են ժամանակ կերնի միայն այն խոսքերի լսումը, որն որ պետք է Աստված ասի ամեն մարդում, ուրեմն Կողոսացոց երրորդ գլուխ, մենք կարդանք էլի ինչպես միշտ 12-17 համարը ու կամ կարնենք այդ համարի վրա, որ այսօր պետք է խոսանք։ Ուրեմն հակեք, ինչպես Աստծուն տրվածներ, սուրբեր և սիրելիներ, ողորմասիրտ կտատություն, քարծրություն, խոնավություն, հեշություն, երկայնամտություն, իրար համբերելով և իրար ներելով, եթե մեկը մյուսի դեմ տտունջ ունենա, ինչպես Քրիստոսն է ձեր դերեց, այնպես էլ դուք, և այս ամենի վրա հակեք սերը, որ կատարության կապն է, և Աստու խաղաղությունը իշխեց ձեր սրտերում, որի մեջ էլ կանչվեցակ մեկ մարնով և գոհացող եղեք, Քրիստոսի խոսքը բնակվի ձեր միջումը առատապես ամեն իմաստությունով իրար սովորեցրեք և խրատեցեք սարմոսներով և օշնություններով և հոգևոր և կելևոր շնորքով օշնակեցեք տիրոջ ձեր սրտերումը և ամեն ինչեր որ անեք, խոսքով կամ գործով, ամենը Տեր Հիսուսի անունով արեք, գողություն տանով Աստծուն և հորը նրա ձեռքով։ Տեր օրհնի բարիս այս խոսքերի համար, որ մեզ տվել է, մենք արդեն մի քանի համարներ ուսումնասիրեցինք, հիշեցնում եմ առաջի համարը, որն որ մենք 12 համար ուսումնասիրեցինք, նա հոգու հագուստն է, հիշում եք, չէ, չէ, 5 տեսակի հագուստ, որ այստեղ ներկայացված է, երկրորդը համբերություն և ներողամտություն, իրար հանդեպ, սա շատ կարևոր բան է, որովհետև եթե մենք իրար հանդեպ չունենանք այդ բանը, մենք չենք կարողանա մեր շուրջը գտնվող անհավատներին, որոնք որ մեր հանդեպ թշնամաբար են լարված, նրանց հանդեպ չենք կարող ունենալ և անհավատություն և ներողամտություն։ Երրորդը, որ մենք խոսացինք, դա 14-րդ համարի առաջին մասն է, սիրո հագուստը, որ ամեն ինչի վրա պետք է սերը հագնենք,
Եվդա շատ կարևոր է, որովհետև եթե սեր չկա, ուրեմն մենք բոլորս իզուր ենք հավաքված, մենք չենք կարող ճիշտ վիճակի մեջ լինել, բնական է, չլինելով ճիշտ վիճակի մեջ, մենք չենք կարող երկրորդը ժառանգել։ Եվ երկրորդը, որ այդ նույն բանը առաջին մասը կարծեցի, երկրորդը մենք սիրո կապը, այն կապը, որոնք կատարելության կապ է, դրա մասին խոսացինք, որ հիշում եք չէ, գրված է, ասում է, եթե դուք նմանում եք են մաքսավորների, որոնք որ իրանց հարազատների սիրում են ու իրանց բարի անողների սիրում են, իսկ ատոմներին ու թշնամիներին ատում են, ապա ինչ օգուտ ձեզի, դու ոչ մանով չեք տարբերում ու այնտեղ գրված է, առ դու կատարյալ ունեք ինչպես ձեր հայրն է, որ կատարյալ է երկնքում, կատարյալության նշանը դա սերն է, սերը որ ամեն անձի հանդեպ պետք է ելի, եւ քո երկու երեխաների, որոնք որ քեզ բարի են ցանկանում, եւ բոլոր այն թշնամիներին, որոնք որ քեզ հակառակում են, բոլորի հանդեպ պետք է սերը լինել, որովհետեւ հայրը որ երկնքումն է, նա նույնպես այդպես է վարում, գրված է ասում, նա արել եւ անձրել է տալի ամեն մարդկանց, եւ թշնամիներին, եւ հյուրայիններին, դրանում այլ տերը բոլորի շաշինի որպես այդ սիրո մեջ կենան, ու այսօր մենք Եվս մի շատ կարևոր բանի մասին պետք է խոսանք, որ նոր խաղաղության հետ է կախված, խաղաղություն, որ շատ կարևոր է մարդկանց համար, բայց խաղաղություն ոչ թե ինչպես մենք առաջ մտածում ենք ու կարծում ենք, այլ այն խաղաղություն, որ Աստվածանից է, լսեք ինչ է ասում 15-րդ հանարը, այս առաջ Պողոսացոս 3-րդ գլխի 15-րդ հանարը, եւ Աստծո խաղաղությունը իշխե ձեր սրտերում, որի մեջ մեջը կանչվեցակ մեկ մարմնով, Աստծո խաղաղությունը, իրեք, երբ որ մենք խոսում ենք խաղաղության մասին, մեր ինֆորմացիան խաղաղության մասին բավականին սուղ է, ու մենք մեր ինֆորմացիան ունենք աշխարհի ձևով, բայց Աստված մեկ ուրիշ ինֆորմացիա տալի խաղաղության համար, որ մենք կարողանանք հասկանալ, թե իրականում ինչ է նշանակում իսկական խաղաղություն, որ քրիստոնյա մարդը պետք է ունենա, եկեք մտածեք դրա մասին, եթե ինչ-որ մի բան ձեզ համար նոր է, կամ թե չէ, ոնց որ ասում են, հին մոռացած մի բան է, վերակառուցենք մեր մեջ, որ կարողանանք հասկանանք, իրական խաղաղությունը ինչ մեծ նշանակություն ունի քրիստոնյա մարդու կյանքի մեջ։ Եթե հիշում եք, մենք խաղաղությունը բառը, որը մենք ուսումնասիրել ենք շատ անգամ ենք լսել այս համարը, երբ որ մեր Հիսուս Քրիստոսը այստեղ են գտնվում, ֆիզիկական մարմնի այս երկրագնդի մեջ, դու գիտեք, նա 3.5 տարի այստեղ քարոզեց, մարդկանց սովորեցրեց, մի օր նա մարդկանց առաջ կանգնելով այսպիսի խոսքեր է ասում, Հովհաննես 14-րդ գլուխ 27 համարը, Իոաննա, Եվանգելիա Իոաննա, 14-րդ գլուխ, 27-րդ գլուխ, մենք շատ շուտ-շուտ ենք այս սակարկանում, դրանով ես համոզված եմ, որ ձեզ համար սա նոր չի, սա միշտ հիշեցնող մի բան, այսպես է գրված, խաղաղություն եմ թողնում ձեզ, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ, ոչ թե ինչպես աշխարհն է տալիս, ես տալիս եմ, որ ձեր սրտերը չխարովի և չվախենա։ Իրեք, երբ որ մեր Հիսուս Քրիստոսը այս խոսքերը ասեց, մեզ համար արդեն հայտնի է, որ խաղաղությունը երկու տեսակի է, կա աշխարհային խաղաղություն, որոնք ամբողջ մարդկանց մեջ տարածված է, և կա աստվածային խաղաղություն, որոնք միայն և միայն կարող է հավատացյալ ունենա։ Եվ մենք քիչ հետո արդեն խոսելով կհասկանանք, թե ինչի միայն հավատացյալ ունենա, բայց մենք եկեք ուսումնասիրենք աշխարհային խաղաղություն, ինչպիսին է աշխարհային խաղաղություն։ Մենք դրա մեջ շատ անգամ եղել ենք, մինչև առայսօր ենք կան, ու աշխարհային խաղաղությունը սա շատ մեծ կախված է արտաքին բնույթից, ինչ է կատարում արտաքինը, օրինակի համար, երբ որ մենք իմանում ենք, որ ամեն ինչ լավ է, ինչ լավ է, չէ, խաղաղ ենք, ամեն ինչ տեղն է, ոչ մի խրողություն չկա մեր մեջ, հենց մի բան պրոբլեմ է ստեղծվում, սկսում ենք տակնուրայ, օրինակի համար, գները բարձացավ, ինչ արում, խաղաղ ենք, չէ, սկսում ենք մտածել, բայց ինչ կերնի հետո, կամ ինչ-որ մի տեղ լսել ենք, որ պատերազմ է, կամ կռիվներ է, կամ անխաղաղություն է, հասարակ մի բան, Հայաստանում այդ խաբարը, ինչ խաբարը, դուք գիտեք, չէ, այնտեղ բավականին, ու այդ է մեզ ազդում է դա մեզ օրա, գիտեք, երբ որ մարդը աշխարհային ձևով է մոտեկանում այս հարցին, նրա մեջ, տեսեք, դեր մարդում ոչինչ չի կապել, դեր նոր ինֆորմացիա հասել մարդու մեջ,
բայց մարդու մեջ սկսում է մի տեսակ ոչ նորմալ միջավայր, որը կոչվում է խռովություն։ Իդեպ, ինչ է նշանակում խռովություն։ Սմուշենի, չէ՞, սմուշենի, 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 ես չգիտեմ ռուսերեն ինչ է նշանակում, ես հայերեն կասեմ, գիտեք, կան մոմենտներ, երբ որ անխաղաղությունը մարդուն անհանգստություն է բերում, դա նորմալ բան է։ Գիտեք, երբ որ ես ինչ որ մի բան եմ իմանում, որ հաճելի չի, որ այնպես չի, ինչպես որ պետք է, իմ մեջ անհանգստություն է, դա նորմալ մարդկային բան է, բայց աշխարհային մարդը անհանգստության հետ խուճապի վիճակել է ստեղծում, խուճապը նշանակում է պանիկա, դու գիտեք, չէ, պանիկա, որ այ ինչ անեմ, ուր գնամ, ոնց անեմ, այդ բանը, հավատացյալ մարդը, ունենալով Աստծո խաղաղությունը երբեք խուճապի չի մատնվում, այլ ամեն անգամ անհանգստության ժամանակ, գիտեք, ես համոզված եմ, որ ամեն մարդը, երբ որ ինչ որ մի հատ ինֆորմացիա ուսում, եթե նա ճիշտ հավատացյալ ուժի մեջ Սուրբ Հոգին գործում է, նրա առաջին գործողությունը գնալ է աղոտ կանել։ Որտեղ գիտեք, մենք գիտենք բոլորս էլ, ամեն ինչ ինչ են արտաքին երևույթների հետ է կախված, դա Աստծու հետ է կախված։ Աստված կարող է կառավարել, Աստված կարող է շտկել, դրստել, ու եթե այդ բանը մեզ է վերաբերվում, մեզ է կպչում, առավել երոս, հիշում եք, չէ, Աստված ինչ ասեց, որ ոչ մի անգամ ձեր կյանքի մեջ, ոչ մի դժվարություն չի եղնի առանց իմ գիտելու, մազի արծա, մի մազը չի անգամ չի եղնի առանց իմ գիտելու, առավել երոս է, որ անհանգստության հարց կա, այնտեղ գներ են բարձանում, այնտեղ ես իմ կրիմները, պատերազմները, այնտեղ ես իմ երի անխաղաղությունները, առանցապես մենք գիտենք, որ Աստծո ձեռքին է ամեն ինչը, Աստծո ես կարող է պահի, պահպանի, բայց գիտեք շատ անգամ հավատացյալները այդպես չեն անում։ Եկեք խոստովանենք, որ մենք շատ անգամ նման ենք այն աշակերտներին, որոնք որ փոթորիկի մեջ են գած, հիշում եք, չէ, փոթորիկի մեջ, ձգտում էին իրենց ուժերով դուրս գալ այդ փոթորիկից, բայց երբ որ տեսան, որ դա անկարելի է, նոր հիշեցին, որ այնտեղ տերն է, պարկած քնած, գնացին, զարցրեցին ու բավականին հանդիմանություն ստացան, սա կալա հավատքներ, ուր ենք, մինչև հիմա, ես այնտեղ չէի, գիտեք մեր կյանքի մեջ փոթորիկները երբ որ լինում են, երբ որ դժվարությունները, ու այդ դժվարությունները մեր մոտ գալիս է ու մեզ անհանգստություն է բերում, այդ անհանգստությունը հետ է ժամանակին չկամեցնենք Աստվածանով, մենք կգնենք խռովության մեջ, մենք կգնենք այդ պանիկայի մեջ, որից հետո դժվար է այդտեղից դուրս գալը, ու որից հետո մենք նույնպես կարող ենք ստանալ այն հանդիմանությունը, որ նոր աշակերտները ստացան։ Սիրելի եղբայր, Աստված տվել է մեզ մի խաղաղություն, որ նոր անպատմելի է, որ նոր շատ մարդկանց հավա անհասկանալի է, այդ խաղաղությունը արտաքին ետ ոչ մի կապ չունի, նա ներքին վիճակի հետ է կապված, և դրա համար մենք ամեն մեկս գիտենալով այդ բանը, մենք համոզված ենք մի կարևոր բանի համասին, չվախենա, գիտեք, մի տեսակ, արեք սենց մի մտածեք այդ բանի մասին, խորանա, երբ որ մարդու մեջ անհանգստությունը, անհանգստությունը վեր է ածում խռովության, ինչ է կատարում մարդու մեջ է, վախ, սկսում է մարդը վախենալ, չէ, գիտեք, հետաքրքիր մի բան է, երբ որ վախ է սկսվում, սերը կամաց կամաց հեռանում է, հիմիք ասենք ինչի է, ինչի ես այդպես ասում, ես կկարծեմ իմի առաջին Հովանու 4 գլխի 16 ներկություն 18-19 համարները, ու լսեք ինչ է ասում Տերը, Պերվա է Իոաննա, 4-ը գլավա, ս 18-19 ստիխի, շատ է լսեցեք, վախ չկա սերի մեջ, այն կատարյալ սերը հերացնում է վախը, նորից եմ կգրում, վախ չկա սերի մեջ, այն կատարյալ սերը հերացնում է վախը, ուրեմն վախը տանջանք ունի, ճիշտա թե չէ, բայց նա, որ վախենում է, կատարյալ չէ սիրո մեջ, մենակ 18-ը կներեք, ես 18-ը չեմ կատարում, վախ չկա սիրո մեջ, ես հարցը նրանում չի, մենք չեմ խոսում Աստծու հանդեպ ունեցած վախի մասին, որ նոր ամեն հավատացյալ պետք է արդեն չունենա, որովհետև իմաստության սկիզբը Աստծու երկողն է, բայց մենք արդեն իմաստության մեջ ենք գտնվում, մենք սկզբում չենք գտնվում, դրա համար մենք մեր կյանքով պետք է չվախենանք Աստծու պատճից, որովհետև մենք արդեն Աստծու զավակները, վախենում են նա, որ մեղքի մեջ առնում, մենք չենք խոսում կենցաղային վախի մասին, որ մարդը պետք է զգուշանա էլեկտրական հոսանքից
Մատերը չկս մտցնի եմ արել, շտեպցերի մեջ է, կամ բարձրան է ինչր միտեմ ու դիամ թրնի, այդ ամեն ինչը չի կարել եմ, իրկե այդ վախը պետք է միշտ մեր մեջ լինի, որ չվարվենք, որ ես չեղնենք, որ են չեղնենք, ամեն ձևով ձգտենք, բայց մենք խոսում ենք մեր ուրիշ վախի մասին, որը կախված է արտաքինից, կարիմներ, անխաղաղություններ, պատերազմներ եւ ուրիշ ուրիշ բաներ, որ մենք գիտենք, որ դա մենք չենք կարող կանոնսել, այսինքն մեզանից չի այդ բանը, մենք կարող ենք չմոտիկանալ եւ շտեպցերի մեջ մատը չմտցնել, բայց մենք չենք կարող կանոնսել կարիմները, մենք չենք կարող կանոնսել անխաղաղությունները, մենք պատերազմներ չենք կարող կանոնսել, դրա համար մենք գիտենք, որ ամեն ինչի կանոնացնող Աստված է։ Ու անխաղաղություն, անխաղաղության մեջ ընկնելը դա հավատացյալի վայր բան չի, սիրելի քույրեղբայր, որովհետև երբ որ ես անխաղաղության մեջ եմ գտնվում, ես խռովության մեջ, ես վախի մեջ եմ գտնվում, այդ վախի մեջ գտնվելու ժամանակ սեր արդեն չի գործում իմ մեջ, վախը բերում է այն վիճակին, որ մարդը ձգտում է ինքնուրույն դուրս գալ այդ վիճակից, եւ Աստված նրա համար կարծես թե վերանում է, հեռանում է Աստված նրա համար, բայց երբ որ մենք սիրո մեջ ենք գտնվում, երբ որ Աստված մեր մեջ է գտնվում, ամեն ինչ լինում է այնպես, ինչպես որ պետք է, այդ առաջինն է, որ մենք շատ կարևոր է պետք է գիտենանք, որ Աստված մեզ տվել է մի խաղաղություն, որը ներքինի հետ է կախված, ու այնտեղ կա մի կարևոր բան, որ մենք այդ խաղաղության միջոցով չենք կարող ունենալ խրովություն, առաջինը, եւ այդ խրովության հետևանքը չի կարող մեր մեջ լինի, որ նոր վախն է, որովհետեւ մենք գտնվում ենք սիրո մեջ։ Երկրորդ կարևոր բանը, մենք պետք է քննենք ինչ վիճակի մեջ ենք գտնվում, գիտեք։ Հարցը նրանում չէ, դու մկրտված ես թե չէ, հարցը նրանում չէ, դու քանի տարվա մկրտված ես, հարցը նրանում է Աստված կա թե չէ քո մեջ։ Ես նորից եմ ուզում կարգնել, հնարավոր չի մարդը ունենալ Աստծո խաղաղություն առանց Աստծուն ունենալու իրա մեջ։ Այսինքն մենք լավ գիտենք, որ Աստծուն ունենալ իրա մեջ դա Սուրբ Հոգու ներկայացումը մեր մեջ է։ Հարցը ոչ թե նրանում է, որ ուղղակի Սուրբ Հոգի կա մեր մեջ, այլ որ նա գործում է, նա թակավորում է, նա առաջնորդում է մեզի, ու ամեն ինչ նրանով ենք անում, այն ժամանակ միայն չենք կարող վախենալ։ Նայեք հետաքրքիր բան, ես ուզում եմ Աստծո շնչային օրինակ բերել, ինչ է կատարում մարդու հետ, երբ որ մարդը Աստծու հետ է, բայց նրա մեջ Աստված չկա, եւ ինչ է կատարում նույն մարդու հետ, երբ որ նա Աստծուն հրավիրում է իր մեջ եւ նա Աստվածանով է առաջնորդում։ Ինչպես միշտ մենք օրինակ ենք բերում Աստվածաշնչային հերոսներից մեկին, դա մեր Պետրոս եղբայրն է, Պետրոս Արաքյալը, որը ունեցել է երկու տեսակի վիճակ, հիշում եք չէ, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը խոսում էր վերջին ժամանակը, որ կգա ժամանակ, երբ որ դուք ինձանի կգայթակղվեք, աշակերտները տամար տղեք էին, ոնդերից ամենաակտիվը Պետրոս Արաքյալն է, որը ասեց, ով էլ որ ինձ քեզ ուրանա, ես չեմ ուրանա, ես ուզում եմ կարդամ էր տեղը, գիտեք ինչ երաների բաներ են, որ մենք մեզ ցույց է տալի դա, ինչ է նշանակում, երբ որ մարդը Աստծու հետ է, բայց Աստված նրա մեջ չկա, եւ ինչ է նշանակում, երբ որ մարդու մեջ Աստված կա։ Ուշադիր լսեցեք Մատթեոսի 26-րդ գլուխի 31-ից 35 համարները, Մատթեոսի հետ վաճիստա գլուխը 31-ով 35-ի ստիխին, այն ժամանակ Հիսուսը նրանց ասեց, դու կամենք եթե այս գիշերը գայթակղվեք ինձանից, որովհետև գրված է, գիտեք մենք առանց լավ գիտենք, որ տիրոջ կյանքի մեջ բոլոր գրվածները կատարվեց, եւ տվյալ բանը, որը գրված է նույնպես, Տերը բերում է ցիտատը հին ուրտիցը, որ այսպես է գրված, ասում է, ես եւ հովիվը կզարկեմ եւ հոտը ոչխարները կծրվի, բայց իմ հառություն առնելուց հետո ձեզանից առաջ կգնամ Գալիլեա։ Պետրոսը ամենատղամարդ տղեն, դու գիտեք, որ ամեն ինչ նա էր առաջ ընկնում, ամեն տեղ նա էր ասում, հիշում եք այն մեծ խոսքը, որ ասեց, ասում է, դու ես կենդանի Աստծու որդին, եւ մյուս շատ բաներ, երբ նա ասեց, քավոլեցի քեզ հետ այդ բանը ելնի, շատ բաների մեջ Պետրոսը առաջ ընկնող անձնավորություն էր, ուստեղ էր, Պետրոսը պատասխանեց եւ ասեց, թեև ամենքը գայթակղել են քեզանից, ես երբեք չեմ գայթակղել։ Հիսուսը նրան ասեց, ճշմարիտ ասում եմ քեզ, այս գիշերը Տեր հավը չխոսած 3 անգամ կորանաս ինձ։ Հիշում եք չէ, անցավ ժամանակ, մի գիշերը, այդ խոսքից հետո, մենք գիտեք
շատ անգամ մտածում ենք, որ Պետրոսը շատ էս ոչ ասում են ակտիվ անձնավորություն է, շատ իրավորան մեծ կարծիք ունեցող, Արեքս էլ մտածենք, որ մենք էլ շատ անգամ ենք ձեր վիճակի մեջ, մենք էլ կարծում ենք, որ մենք ենքան ուժեղ ենք, որ կարողանանք այս կամ այն բանը հաղթահարել, միջև անգամ եթե Աստված չօգնի մեզ, շատ բաների մեջ, հասարակ բան ենք անում, բայց նաև հետաքրքիր բան, երբ որ Պետրոսը կանգնած էր, երբ որ Պետրոսը կորցրեց այն թիկունքը, որ նա Հիսուս Քրիստոսն էր, առողջ կանգնած, որ նա տեսնում էր ինչպես հրաշքներ էր գործում, ինչեր էր անում, երբ որ ինքը իր աչքի առաջ տեսավ, ինչպես բռնեցին նրան, ինչպես ծեծեցին, հիշում եք, չէ, Պետրոսը երբ որ ուրացավ 3 անգամ, Ղուկասի ավետարանում է գրված միայն, նա ասում է նրա հայացքը հանդիպեց Քրիստոսի հայացքին, այսինքն նա կանգնած այնտեղ, որտեղ որ մարդիկ էին կանգնած, նայում էր այն մարդու, որ մի ժամանակ ուժեղ, ամեն ինչ կարող էր, մեռել էր հարություն տալիս, անբժշկել հիվանդություններ էր բժշկում, իր դուրս ծեծած, ջարդված, այնտեղ նստած, կապկպած սպասում էր, թե ինչ կլինի նրա հետ, ու Պետրոսի հույսը, որը Աստծո լեն դրված, այդպես ինչքին ինքը ինչպեսին ու ինքն էր պատկերացնում, լրիվ քանդվեց և 3 անգամ նա ուրացավ. 3 անգամ նա ուրացավ, վախեցավ, ինչի վախեցավ, գիտեք, հարց է առաջում, որովհետև նրա մեջ խորովություն էր, այս պանիչի, հայերեն ուրախ ճապահար անհանգստություն, այդ պանիկայի մեջ ընկած վիճակը, որը անհանգստությունից հետո, Պետրոսը չմտածեց միայն աղոտ կանել, Պետրոսը չմտածեց, որ միայն մտածել, Տիրոջ խոսքը դերը շատ անգամ բացատրեց, այդ բանը պետք է լինի, բայց քանի որ նրանք ուրիշ ձևով էին մտածում, քանի որ նրանք աղոթքներ երևի չէին անում այդ ուղղությունով, դրա համար նրանք ընկան այդ վիճակի մեջ են։ Ունի նաև երկրորդ վիճակը, որն կոչվում է Աստված Պետրոսի մեջ։ Հետաքրքիր է, երբ որ Պետրոսին հարցնում էին, թե դունել ես նրա հետ միասին, դուք հիշում եք ով էր հարցնում նրա հետ։ Հասարակ մարդիկ, որոնք ոչ մի իշխանություն չունեին Պետրոսի վրա, նրանք չէին կարող Պետրոսին բռնել, նրանք չէին կարող Պետրոսին դատապարտել, այնտեղ գրված է աղախինը, սուժակը, այնտեղ էլի ուրիշ ինչ-որ մի մարդ, որը Պետրոսի կարծիքով, որ եթե ես ասեմ, որ հա ես նրա հետ է, նրանք կգային խաբար կտային, հետո ինձ կբռնեին, ես կանեն, են կանեն, բայց երկրորդ մասում երբ Պետրոսը արդեն սուրբ ոգով լցված, բռնել էին նրան, հիշում եք, չէ, ես ինձ կարծամ եմ դրա, գործ առաքելով 12-րդ գլխի առաջինից մինչև 12 ամառները, մի քիչ երկար է, բայց ես համոզված եմ, շատ ուրախություն կարող է բերել մեզ առա, թե ինչքան նշանակություն ունի, երբ որ մարդու մեջ Սուրբ Հոգին գործում է, նայեք ինչ է ասում, Ձիանի ապոստոլը 12-րդ գլխի, Սպերովը 12-րդ սիրի, 12-րդ գլխի, Սպերովը 12-րդ, այն ժամանակ Հերոդես թագավորը ձեռքը գցեց, որ եկեղեցուցը մի քանիսին չարչարել, և Հակոբին, Հակոբուսին, Հովհանեսի եղբորը, սրով սպանեց, և տեսնելով, որ հերաներին հաճելի է, նրա վրա Պետրոսին էլ բռնեց, և բաղարջակերած օրերն էր, նրան երբ որ բռնեց բանտը դրավ, և մատնեց 4 կարգ 4-ական զինվորներ, 4 անգամ 4, պատկերացեք, 16 զինվոր բռնել են Պետրոսին, պահում էին, որ պահեն նրան և կամենում էր Զատիկին, հետո նրան բերել ժողովրդի առաջ, ժողովրդի առաջ բերել ինչի առաջ, ոչ սպանել, ինչպես Հակոբուսին են սպանել, և Պետրոսը բանտումը պահված է, բայց նրա համար անդադար աղոթք է լինում եկեղեցում դեպի Աստված, Պետրոսը բանտում այդ 16 բաների մեջ, զինվորների պահարանությով երևի ձերքերն էր կապած, այնտեղ գրված այդպես, որտեղ կապանքները ընկնում են, հետո պահված էր ու ինքը տեսեք ինչ վիճակի մեջ էր գտնում, և երբ որ Հերոդեսը կամեցավ նրան դուրս բերել, այն գիշերը Պետրոսը կնաց էր, երկու զինվորների մեջ, երկու շղթայով կապված, և պահապանները դրան առաջին բանտը պահում են, և ահա Տիրոջ հրեշտակը կանգնեց և տան մեջ լույս ծակեց, և խթեց Պետրոսի կողքին, նրան արթրացրեց և ասեց, վեր կամ չուտով, և շղթաները վայր ընկան նրա ձեռքից, և հրեշտակը ասեց նրան, գոտիդ կապիր և հողափթափներ, այսինքն չստերը, հակիր, ոտներիքը, նա այնպես արավ և ասեց նրան, հանդեսներ քեզ վրա գցի, և իմ հետևից ե, և նա դուրս եկավ, գնում է նրա հետևից, և չգիտեր թե ճշմարիտ է հրեշտակի եղածը, որովհետև կարծում էր թե երազ է տեսնում,
Երբոր նրան անցան առաջի պահապաններից և երկրորդից եկան միջեր երկաթի դուրը, որ դեպի քաղաք էր ատանում, որ ինքը իրեն բացվեցավ նրանց համար, և դուրս գալով մի փողոց անցավ, և շուտով հրեշտակը նրանից հեռացավ, և Պետրոսը ինքը իրանը գալով ասեց, հիմա ճշմարիտ է, իմացավ, որ տեր է հրեշտակին ուղարկել, և փրկեց ինձ Հերոդեսի ձեռքից, և հրեաների ժողովուրդը բոլորը սպասած բաները։ Հետաքրքիր բան չէ։ Անդեղ, երբ որ աղախինը կամ մյուս ինչ-որ որևէ ձեր ինչ-որ մի հատ հասարակ նա հարցրեցին, նա դու նայեց էր, նա վախեցավ, բայց այստեղ Պետրոսը գիտելով մյուս օրը նրան պետք է սպանեին։ Եթե երբ որ մարդը ինչ-որ վատ բան է սպասում, նա ձգտում է մաքսիմում արդյունք գնալ, գոնե մի փոքր ժամանակ վայելել ես կյանքը, բայց նա խաղաղ քնած է։ Գիտեք, այնքանով էր խաղաղ քնած, որ հրեշտակը ստիպած է նրան հրելու, զարցնելու, դու գիտեք, չէ, երբ որ մարդը խորը քնած ժամանակ է լինում, նրան ձերով չես կարող զարցնել, պետք է մի քիչ թափ տաս, որ զարթնի։ Ինչ էր պատճառը, ինչու Պետրոսը չէր վախենում, ինչ էր պատճառը, որ Պետրոսը խաղաղ, այնքան խաղաղ էր նա, կարողացավ քնել հանգիստ, գիտենալով որ վերջի օրն է եղել։ Գիտեք, մենք կարող ենք ասենք ինչ գիտա, կարող ապատային նա հասկանում է, համոզված է, որ տերը նրան կօգնի։ Արեք սենց օրինակ բերեմ, Պետրոսը իր աչքով տեսավ, թե ինչպես Աստված իր եղբայրակիցին սպանել տվեց Հերոդեսի միջոցով, դուց Աստված չկանգնեցրեց Հերոդեսին, երբ որ նա սպանեց Հակոբոսին, և նա մտածում էր, որ ինձ է այդպես կերպ։ Բայց գիտեք ինչն է ամենակարևորը, որ մարդուն հնարավորություն է տալի անխաղաղության մեջ չմնել, մարդուն հնարավորություն է տալիս խուճապի մեջ չմնել, պանիկի մեջ չմնել, մարդուն հնարավորություն է տալի հանգիստ է մեր, խաղաղություն է, երբ որ մարդու մեջ Աստված է գործում, երբ որ մարդու մեջ Աստված կա, ու նա թագավորում է մարդու մեջ, և նա առաջնորդում է, գիտեք, մենք գիտենք, մի շատ կարևոր բան կա, որ Աստուքոս կմես իշեցնում է, ասում եմ, մի վախեցեք նրանցից, շատ է լսեցեք, ընդեղ հոգրակի թվով է ասում, մնոժիստր մեջ է սլով, մի վախեցեք նրանցից, ոգեր որ կարող են մաքսիմում ինչ-որ անել, ձեր մարմինները կոցնել, մարմին, ֆիզիկական մարմին, այլ վախեցեք նրանից, ընդեղ արդեն մեծատարով է դրված, որ կարող է ձեր մարմինն է, ձեր հոգին է գեղենի կցելու։ Գիտեք, մենք գիտենք, որ մեր վրա, ու ոչ միայն մեր վրա, ամբողջ աշխարհի վրա իշխանություն միայն Աստվածով, թեև Սատանա ինչ որ չափով իշխանություն ունի, նրա իշխանությունը սահմանապակ է, հիշում եք, չէ, հոբի օրինակ, երբ որ Սատանան եկավ ու ուզում էր հոբին կորցնել, որ հետև նա ուզում էր, ասում են, աչքի քուչ է Սատանայի համար, նա մի արդար մարդ էր, որ բավականի աստվածապաշտներ, Սատանան չի սիրում աստվածապաշտներ, հայտության գրքի մեջ գրված է, Սատանան օր ու գիշեր չարախոսում է եղբայրների և քույրերի վրա, չի սիրում, և դրանը ամեն ձգտում է, որպեսզի այդպեսի մարդկանց կորցնի, բայց երբ որ նա մոտիկացավ Աստվածանից չարախոսելու հոբի համար, Աստված նրան տվեց այնքան իշխանություն, ինչքան որ նա տվեց, դրանից ավել Սատանան շատ ծրտով է ուզենալ, ոչ իմ չեն դարվա։ Գիտեք, Սատանայան ավել լավ գեներ հոբին վաբշի կործելել, քաստը նա երեխաներին, նրա ունեցվածքը, նա պետ չէ ոչ երեխաները, ոչ ունեցվածքը, ոչ երեխաները, ոչ էլ ունեցվածքը, ոչ իման չեր տարի, նա ամենա մեզ կշնամին հոգուն է, բայց Աստված ասեց, նրա կյանքին ձեր չտաս, ինչ ուզում ես արա, նրա կյանքին ձեր չտաս, այսինքն այն անձը, որն մեզ չարախոսումը, այն անձը, որը կարող է մեզ մինչև անգամ ֆիզիկական մարմինը մեր կորցնի, այն անձը ավելի մեծ իշխանություն չունի միայն և միայն սպանելու, ուրիշ ոչ կա, հոգիների վրա ոչ մի իշխանություն չունի, իսկ մենք լավ ենք, սիրելի քույրեղբայր, որ մենք այս կյանքի կյանքում ապրելով, ես կարծես առողջ եմ կարծում ես բանը, ես ուզում եմ միանգամ էլ կարդալ ինձ համար և միանգամ էլ ձեզ համար, որտեղ համոզված եմ, որ դուք եք շատ անգամ կարդացել, Եբրայեցոց 11-րդ գլուխ են հավատքի մասին, որ խոսում են, այսպիսի խոսքեր են գրած, շատ են ծեզ։ Եբրայեցոց 11-րդ գլուխ 13 համար, սրանք ամենքը մեռան հավատքի մեջ, առանց խոստումունքները ստանալու, այլ հեռուանց տեսնում էին նրանց, և ուրախանում և բարևում էին և տավանում էին, թե ուտարները և պանդուղթներ են երկրումը, որտև այնպիսի բաներ խոսողները հայտնի ծուծ էին տարել, որ մի հայրենիք են որոնում, ուշատերը սեցեք, այդ մեկ
մտածում եք, որ մեր հայրենիքը Վրաստանն է, չես ուտեմ ստեղ ծնվել, մեծացել եք, հնարավոր է, որ մեր հայրենիքը Հայաստանն է եղել, կապ չունի, բայց այս մարդիկ ոչ թե Հայաստան, Վրաստան, Ամերիկա կամ որևէս մեկ ուրիշ տեղ են, սա մի հայրենիք էին որոնում, ուշադրի ասած եք ինչ ասում, եւ եթե այն էին հիշում, օրինակ ես փնտրում եմ հայրենիք, ու այս հայրենիքը ֆիզիկական միջոց, մտածում եմ, որ իմ հայրենիքը ստեղ չի, չի ուրիշ տեղ, եթե այն էին հիշում, որից դուրս եկար, ապա քեն ժամանակ ունեին ետ դառնալու, բայց հիմա ավելի ազնիվ են ցանկանում, այսինքն երկրավորի հերոսություն, եւ դրա համար Աստված ամուր չի համարում նրանց Աստված կոչելու, որովհետեւ մի քաղաք է պատրաստել նրանց համար, գիտեք նրանց որ խոսքը գնում է, երբ որ մենք խոսում ենք նրանց համար, արեք մի բան անենք, մի բան հիշենք, երբ որ Աստված նրանց է ասում, մեզ էր նրանց մեջ մեծը, մեզ էր հիշապակում, որ եթե մենք նույն ձևի ենք, մեր գլխավոր նպատակը երկինքն է, ու ամեն ինչ անում ենք, որպեսզի երկինք հասնենք, ոչ թե այս կյանքի մեջ բավարար ապրենք, ամեն ինչ ունենանք, վայելենք այս կյանքը, երկինք հասնենք, Աստված նույն Աստվածն է, ինչո՞ւ նրանց Աստվածը, մեր Աստվածն է։ Դրա համար սիրելի քույր եւ բայր, նորից եւ նորից հիշեցնում եմ մի կարևոր բան, ինձ էլ ձեզ էլ, գոյություն ունի երկու տեսակի խաղաղություն, խաղաղություն, որ աշխարհն է տալիս, դա անկայուն խաղաղություն է, դա կարող է ինչ այնքան ժամանակ տևի, ինչքան որ մեր շուրջը գտնող վիճակը նորմալ է, հենց նորմալությունը վերանում է, մեր միջի խաղաղությունը կվերանա, եւ կա մի խաղաղություն, որ աստվածալից է, դա ներքին վիճակ է, մարդու մեջն է գտնվում, եւ դա այնքան ուժեղ է, որ ոչ մի արտաքին կռիվ է կլինի, անխաղ գներն է կբարձրանա, ամեն ինչ վատ-վատ կարող է լինի, բայց քրիստոնյան չի կարող շարժել, որովհետև քրիստոնյան գիտե, որ Աստված իր մեջն է, Աստված խոսք է տվել, որ երբեք չի թողնում, ու ինչ էլ որ լինի, մենք այսօր գտնվում ենք Աստծո պաշտպանության տակ, ու այդ խաղաղությունը, որ մեր մեջ է կա, մեզ պետք է թույլ չտա, որպեսզի մեր մեջ խրովություն եւ վախ առաջանա, այլ ամեն ձևով մենք կարողանանք մեր անհանգստությունը ներկայացնենք Աստծուն, խնդրենք Աստծոյից եւ Աստված, որ ողորմած է ու դրա համար պետք չի ապացուցել, նա արդեն ապացուցել է հազար ու միլիոն անգամ, դրա համար այդ ողորմածությունը միշտ մեզ վրա կլինի եւ նրա պաշտպանությունը անպակաս կլինի մեզ վրա, դերը բոլորիս ոչնի, դա միշտ հարավորի մեր եւ ամեն մարդկանց կողմից, ամեն, երեք բոլորս ոտքի կանգնեն։